Ու սկսեցին առանձին-առանձին խոսալ, ես իրան ասում եմ, բա, այդանք ընդեղ բա չէ, ընդեղ ժխորա, եվ այլն, լսենք իրար, ու իրար վրա գորալով չենք խոսալու, դե բնականաբար, հա, իրար վրա գորալով չենք խոսալու, բայց այդ խոսակցությամբ կրնվել է, ես հասկացա, անիմաս, լրիվ անիմաս, ժամանակի կորս պրովոկացիա է անում, խմբով, ամբողջ խմբով, միանգամից կենտրոնանում է մարդու վրա, ու ոստիկանությանը խնդրում է իրան լիկվիդացնել դրից ակցիային խոչընդոտելու։